Արցախի հարցի խաղաղ կարգավորման մասին կարելի է լրջորեն խոսել այն ժամանակ, երբ ահաբեկիչները և Թուրքիան իրենց նպատակներով հանդերձ հեռանան այս տարածաշրջանից։ Թուրքիան նպատակ ունի վերականգնել թուրքական կայսրությունը, եթե այս տարածաշրջանում դա հաջողվի, Թուրքիան կնդարձակվի դեպի մայրցամաքային Եվրոպայի տարածքներ։ Այս մասին ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ֆրանս 24-ին տված հարցազրույցում։ Դա Թուրքիայի կողմից հայերի ցեղասպանության շարունակականությունն է։ Պարզապես Հարավային Կովկասի հայերը վերջին խոչընդոտն են Թուրքիայի ճանապարհին և նրանց ընդլայնումը դեպի հյուսիս արևելք և հյուսիսային արևելք, ասել է վարչապետը։ Պատասխանելով հարցին, թե արդյոք կարծում է, որ նրանք ցանկանում են ազատվել Հայաստանից, Փաշինյանն ասել է. Իհարկե, ես կասկած չունեմ դրա վերաբերյալ, դա Թուրքիայի պատմական նպատակն է։ Անդրադառնալով լրագրողի դիտարկմանը, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, Փաշինյանն ասել է. Թուրքիայի այդ անդամը 2 ամիս առաջ, 1 ամիս առաջ հարձակվել է ՆԱՏՕ-ի 1 այլ անդամի Հունաստանի վրա։ Եկեք տեսնենք, թե Թուրքիան ինչ է անում միջերկրական ծովում, ինչ է անում Սիրիայում, Իրաքում։ Թուրքիան հիմա հստակ նպատակ ունի վերականգնել թուրքական կայսրությունը, ասել է Փաշինյանը։ Ժամը 15:50-ի սահմաններում Պաշտպանության բանակի հակաօդային պաշտպանության միջոցները հարավային ուղղությամբ խոցել են հակառակորդի 1 ուղղաթիռ։ Պաշտպանության բանակի կողմից ոչնչացվել է հակառակորդի հարձակման նախապատրաստվող զրահատեխնիկայի խոշոր խմբավորում, զգալի քանակությամբ սպառազինություն և անձնակազմ, այսպիսով ուղություններից մեկում ձախողվել են հակառակորդի հարձակողական պլանները։ Գիշերվա ընթացքում Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում մարտերը տարբեր ինտենսիվությամբ շարունակվել են։ Այս պահին առավել թեժ մարտեր են ընթանում ճակատային գծի հյուսիսային և հարավային ուղություններում, որտեղ հակառակորդը ռազմաճակատ նետելով նոր ուժեր անցել է հարձակման։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները ցուցաբերում են հերոսական դիմադրություն, մեծ կորուստներ պատճառելով հակառակորդին։ Քիչ առաջ Պաշտպանության բանակի ստորաբաժանումների դիպուկ կրակի արդյունքում հարավային ուղությամբ ոչնչացվել է հակառակորդի 3 ինքնաթիռ։ Հետախուզական տվյալները փաստում են, որ ադրբեջանական զոհերի քանակն արդեն անցնում է 3000-ը, դիերի մեծ մասը գտնվում է Չեզոք գոտում և նրանց այնտեղից հանելու ուղությամբ գործնականում ոչ մի քայլ չի ձեռնարկվում, հայտարարել է Արծրուն Հովանիսյանը։ Ըստ նախնական տվյալների, երեկոյան հրետակոծության հետևանքով Ստեփանակերտում կա 4 վիրավոր և 1 զոհ, 2 բնակելի շենք լրջորեն վնասվել են։ Բարեբախտաբար այդտեղ այդ պահին քիչ թվով բնակիչներ են եղել։ Իսկ ավելի ուշ Արծրուն Հովանիսյանը Facebook-յան իր էջում գրառում կատարեց. Այսօր վճռվում է ոչ միայն բոլորիս, այլ տարածաշրջանի ճակատագիրը։ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակին հաջողվել է կասեցնել այսօր հակառակորդի ձեռնարկած լայնածավալ հարձակումը։ Ուղություններից մեկով մեր ուժերը հակահարձակման են անցել, մնացած թևերում պաշտպանական ծանր մարտեր են ընթանում, հայտարարել է Արծրուն Հովանիսյանը, ավելի վաղ նա գրել էր. «Ամեն բանակ չէ, որ կարող է այսպես արագ վերախմբավորումներ անի ու անցնի հակահարձակման, փառք մեր բանակին»։ Այնուհետ Արծրուն Հովանիսյանը լուսանկար է հրապարակել և գրառում կատարել ևս մեկ ապացույց, որ մեր դեմ պատերազմում է ոչ միայն Ադրբեջան, այլև Թուրքիան։ Թուրքական արկը Վարդենիսի Կութ գյուղում է։ Ադրբեջանի կողմից խաղաղ բնակչության նկատմամբ կիրառվում է լար 160 տեսակի համազարկային կայանքների կասետային արկեր։ Չի կարելի ասել, որ մենք չենք սպասում պատերազմի, բայց պարզվում է, մեր հակառակորդները ոչ միայն դասեր չեն քաղել անցած պատերազմներից, այլ նաև պատրաստվել են հերթական ամենաանմարդկային գործողություններին։ Այս մասին Արցախի տեղեկատվական շտաբում ասել է Արցախի ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը։ Պատերազմը համատարած է, և մեր հակառակորդը օգտագործում է պատերազմի բոլոր հնարավոր ուղությունները, այն ինչ որ տեղ ունենում ռազմիդաշտում, որտեղ մեր պաշտպանության բանակը, մեր կամավորականները հերոսական նաև Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնը հայտնում է, որ Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտն առավոտյան կրկին հրետակոծվել է։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը տեսանյութ է հրապարակել հյուսիսային սահմանագոտուց։ Հայրենիքի պաշտպանները հայրենասիրական տարբեր կոչեր են հնչեցրել։
Մեր պայքարը արդարացի պայքար, զարթողական չի, զարթողական նրանց դա։ Մենք պայքարում ենք մեր հողերը հետ վերցնելու համար։ Իսկ նրանց պայքարը արդարացի է, նրանք մի պարտվել։ Հաստաշնորհում ենք պարտվում։ Մենք կերելու ենք հաստանալ։ Ժողովուրդ ջան, սաղս էլ ենաստե կայնաց ենք, ոչ մի խնդիր, պրոբլեմ չկա, դուխով ելեք, միջը վերջել եթալու ենք, դրանց էլ կոտրոլի ու ջախջախելու ենք, խնդիր չկա, դուխով միջը վերս սատկասնելու ենք, պրելու ենք, չէ ոչ մի կտոր հով։ Դե ինչ ես իմ ալուխ լավի տեսնելու, ձեր վանաղ ձեր կալ, ենք առել, ինչ տեսնի սաղ պրել ենք գետին, ուզում ասիմ ընդհանրապես մի գրամ էլ աթո դուխով մետ կցին մեջ, ներ ալուխ լավ, սաղ ծրմատ կալու ուխսնիք մեր տներել, ինչ տեսնի մեր կայի սկադրը ոպշի պագատի էլ, այստեղ ուխսել ու խալանի։ Элек бомба! Քաղաքացիական պաշտպանության օդային տագնապ ազդանշանի ձայնն է։ Այն տրվում է 2-3 րոպե տևողությամբ էլեկտրաշչակների միջոցով։ Այսօրվա դրությամբ մենք ունենք հնարավորություններ և բոլոր օպերատորները տրամադրում են մեզ իրենց ցանցերը կարճ հաղորդագրությունների տեսքով ինֆորմացիան բնակցությանը հասցնելու համար և ունենք հնարավորություններ զանգվածային լրատվամիջոցներով հնարավորինս կարճ ժամանակահատվածում ներկայացնել և իրավիճակը, և ազդանշանները, և վարվելակերպի կանոնները։ Եթե հնչել է օդային տագնապ ազդանշանը, ուրեմն հարկավոր է պատսպարվել պաշտպանական կառույցներում։ Տանը գտնվելից մինչ բնակարանը լքելը անհրաժեշտ է անջատել գազամատակարարումն ու էլեկտրասնուցումը, փակել ջրի ծորակները, վերցնել առաջին անհրաժեշտության դեղամիջոցներն ու անձը հաստատող փաստաթղթերը, որոշակի քանակությամբ սննդամթերք և ջուր, առանց խուճապի պատսպարվել նախատեսված թաքստոցում։ Անձամբ հագնվեք, հագցրեք ձեր զավակներին և ծերերին, եթե կան տանը, և առանց խուճապի մատնվելու ուղևորվեք դեպի մերձակա պաշտպանական կառույցները։ Եթե գտնվում եք դրսում, անհապաղ գնահատեք իրավիճակը, էլի առանց խուճապի մատնվելու որոշեք ամենաապահով տարածքը, եթե կան մերձակայքում պաշտպանական կառույցներ, ուղևորվեք այդ պաշտպանական կառույցները։ Հասարակական տրանսպորտում գտնվելիս հարկավոր չէ լքել տրանսպորտային միջոցը ընթացքի ժամանակ կամ խոչընդոտել վարորդի գործողությունները։ Տրանսպորտային միջոցը կանգնելուց հետո կանոնակարգված պետք է դուրս գալ փողոց և պատսպարվել մոտակա թաքստոցում։ Աշխատավայրում և հասարակական շենք շինություններում գտնվելիս ևս հարկավոր է հանգիստ լսել համապատասխան հրահանգը մոտակա թաքստոցների տեղակայման մասին և շարժվել նշված երթուղով, պատսպարվելով թաքստոցում։ Պաշտպանական կառույցները դրանք նկուղներն են, կիսանկուղային հարկերը, մետրոպոլիտենը, ստորգետնյա այլ կառույցներ, ստորգետնյա ավտոկայանատեղիները, եթե գտնվում եք բնակավայրերից դուրս, օգտագործեք տեղանքի առանձնահատկությունները, դրանք կարող են լինել տարբեր ջրատարներ, խորացված այլ կառույցներ։ Օդային տագնապ ազդանշանի ժամանակ արտադրական կազմակերպություններում պետք է դադարեցնել բոլոր տեսակի աշխատանքները, անջատել արտադրական և տեխնոլոգիական բոլոր սարքավորումները, գազամատակարարումն ու էլեկտրացնուցումը և պատսպարվել թաքստոցում։ Եթե կան տեխնոլոգիական գծեր, որոնք հնարավոր չէ անջատել բերեր անվտանգ աշխատանքային ռեժիմի, այնուհետ լքել արդյունաբերական տարածքները։ Օդային տագնապի ավարտ ազդանշանը տրվում է կրկին էլեկտրաշչակների միջոցով և պաշտոնական հաղորդագրություններով։ Դրանից հետո անհրաժեշտ է դուրս գալ թաքստոցներից։ Երկրում ռազմական դրություն է հայտարարված, հարկավոր է պատրաստ լինել ցանկացած իրավիճակի, կարևորը առանց խուճապի և համոզված, որ հաղթելու ենք։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հանդես է եկել հայտարարությամբ. Հարգելի հայրենակիցներ, այս պահին շարունակում եմ գտնվել առաջնագծում։ Ինձ հետ են նաև Արցախի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենները։ Տղաները փայլուն են կատարում իրենց առջև դրված մարտական խնդիրը, ոգևորված է մեր զինծառայողների քաջությամբ և արհեստավարժությամբ և մեր կամավորականների նվիրվածությամբ։ Մի խոսքով, թե առաջնագծում, թե թիկունքում ամուր են կանգնած հայրենիքի պաշտպանության Սուրբ գործի դիրքում, նորից կոչ եմ անում մեր ժողովրդի բոլոր զավակներին, միացեք հայրենիքի պաշտպանության գործին, հիմա է ժամը։
Արցախի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասվում է. 2020 թվականի սեպտեմբերի 27-ից սկսած Ադրբեջանի զինված ուժերը Թուրքիայի եւ Մերձավոր Արևելքից ահաբեկչական կազմակերպությունների աջակցությամբ Արցախի Հանրապետության դեմ սանձազերծել են ագրեսիվ պատերազմ։ Ադրբեջանի լայնածավալ զինված հարձակումը Արցախի Հանրապետության վրա ուղեկցվում է միջազգային մարդասիրական իրավունքի նորմերի, ինչպես նաեւ զինված հակամարտությունների ժամանակ իրարվող օրենքների եւ սովորույթների լուրջ խախտումներով, մասնավորապես ադրբեջանա-թուրքական զինված կազմավորումները միտումնավոր գնդակոծում են Արցախի քաղաքները, գյուղերը եւ քաղաքացիական օբյեկտները խաղաղ բնակչության ահաբեկման եւ ոչնչացման նպատակով։ Նրանց հանցավոր գործողությունների արդյունքում խաղաղ բնակչության շրջանում կան բազմաթիվ զոհեր։ Ողջունում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների եւ ընդհանրապես միջազգային հանրության ջանքերը ուղղված Ադրբեջանի ռազմական ագրեսիայի անհապաղ դադարեցմանը եւ լարվածության նվազեցմանը։ Միևնույն ժամանակ նշում ենք, որ միջազգային հանրության բոլոր պահանջները և կոչերը լկտիաբար մերժվում են Թուրքիայի, Ադրբեջանի և ահաբեկչական կազմակերպությունների երյակ դաշինքի կողմից։ Կոչ ենք անում միջազգային հանրությանը ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը, Արցախի քաղաքացիների կյանքի և խաղաղ զարգացման իրավունքների ապահովման համար։ Ստեղծված պայմաններում Արցախի միջազգային ճանաչումը տարածաշրջանում խաղաղության և անվտանգության վերականգնման միակ գործող մեխանիզմն է։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության հայտարարությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում վերջին զարգացումների վերաբերյալ արհամարելով անհապաղ հրադադարի հաստատման մասին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ողջ միջազգային հանրության հետևողական կոչերը Ղարաբաղյան հակամարտությունն ուժով լուծելու նպատակով Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ շարունակում է լայնամասշտաբ պատերազմական գործողությունները։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասվում է. Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում վերջին զարգացումների վերաբերյալ արհամարելով անհապաղ հրադադարի հաստատման մասին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների և ողջ միջազգային հանրության հետևողական կոչերը Ղարաբաղյան հակամարտությունն ուժով լուծելու նպատակով Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ շարունակում է լայնամասշտաբ պատերազմական գործողությունները։ Այս նպատակով գործի է դրվել Ադրբեջանի ողջ ռազմական ներուժը, համալրված թուրքական ռազմական աջակցությամբ, որն արտահայտվում է նաև Մերձավոր Արևելյան հակամարտության գոտիներից Ադրբեջան փոխադրված օտարերկրյա զինյալ ահաբեկիչներին ռազմի դաշտ նետելով։ Արցախի ողջ տարածքում համակարգված և զանգվածային ձևով թիրախավորվում են խաղաղ բնակավայրերը և քաղաքացիական ենթակառուցվածքները, հանգեցնելով մարդկային կորուստների և ավերածությունների։ Այս ռազմական գործողությունների նպատակն է Արցախի ժողովրդի հանդեպ զանգվածային ոչրագործություններ իրագործելու միջոցով վերջիններից զրկել պատմական հայրենիքից։ Հայաստանի Հանրապետության որպես Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավոր ձեռնարկելու է բոլոր անհրաժեշտ քայլերն ու միջոցները կանխարգելելու այդ զանգվածային ոչրագործությունը։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը ծանր գին է վճարելու արցախահայության հանդեպ ծանր հանցագործություններ գործելու, տարածաշրջան ահաբեկիչներ ներմուծելու և տարածաշրջանային անվտանգությունը խաթարելու համար։ ԱՄՆ կոնգրեսական Ջեկի Կանչելյան և Սփայերը բանաձև են ներկայացրել կոնգրես, որով դատապարտում են ադրբեջանա-թուրքական ագրեսիան Արցախի և Հայաստանի դեմ։ Կոնգրեսականների համահեղինակած բանաձևը դատապարտում է Ադրբեջանի հարձակումը Արցախի և Հայաստանի դեմ Թուրքիայի անմիջական մասնակցությամբ, հայտնում է Ամերիկայի հայ դատի հանձնախումբը։ Բանաձևում խոսվում է Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի անառարկելի ագրեսիայի Թուրքիայի միջամտության մասին, հիշատակվում է Մեծամորի ատոմակայանի հարված հասցնելու սպառնալիքը, որի մասին հայտարարվել է 2020-ի հուլիսին։ Առաջատար համաշխարհային զլմ-ների նյութերը նախապես ծրագրված ռազմական գործողության Թուրքիայի կողմից Սիրիայից վարձկաններ ներգրավելու մասին եւ այլն։ Բանաձևի հեղինակները պահանջում են դատապարտել Ադրբեջանի ագրեսիվ ռազմական գործողությունները եւ Թուրքիայի ակտիվ մասնակցությունը հակամարտությանը։ Ադրբեջանից պահանջում են անհապաղ դատարեցնել հարձակողական ռազմական գործողությունները Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի դեմ, վերադառնալ հրադադարի համաձայնագրին և վերահաստատել ԱՄՆ աջակցությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի ջանքերին։
Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հարցազրույց է տվել հնդկական WION հեռուստաընկերությանը։ Լրագրողի հարցին արդեն մոտ 1 շաբաթ է, ինչ ռազմական գործողությունները չեն դադարում։ Արդյոք Հայաստանն ու Ադրբեջանն անցել են լայնածավալ պատերազմի, նախագահը պատասխանել է. Կարծում եմ, պետք է հստակեցնենք, որ այս լայնածավալ պատերազմը Լեռնային Ղարաբաղի կամ Արցախի Հանրապետության և Ադրբեջանի միջև է։ Ադրբեջանը ըստ էության ցանկանում է այս տարածքը մաքրել հայերից։ Սա պատմական հայկական տարածք է, որտեղ հայերն ապրում են հազարավոր տարիներ։ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը 1991 թվականին հռչակեց իր անկախությունը, բանակցությունները շարունակելու փոխարեն, իսկ դրա համար գոյություն ունի ԵԱՀԿ Մինսկի խմբի հարթակը, որը համանախագահում է Ռուսաստանը, Ֆրանսիան և Միացյալ Նահանգները։ Սեպտեմբերի 27-ին Ադրբեջանը որոշեց դադարեցնել բանակցություններն ու պատերազմ սկսել։ Հայ առաքելական եկեղեցու Արցախի թեմի առաջնորդ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը կոչով է դիմել ողջ հայությանը։ Այսօր իրոք թեժ և դաժան պատերազմ է գնում, մահու կենաց պատերազմ, գոյապայքարի կռիվ է։ Դուք գիտեք, որ մենք երբեք պատերազմ չենք սկսել, երբեք զինադադարը չենք խախտել, բայց ամեն անգամ նենգաբար մեր դեմ սկսում են պատերազմել։ Ամեն մի մարդու, ամեն մի ժողովրդի իրավունքն է իր կյանքը պաշտպանելու, պաշտպանվելու, և այսօր մենք ստիպված ենք մեր գոյապայքարը մարտը տալ հանուն կյանքի և հանուն խաղաղության։ Եվ ես կամենում, որ դուք բոլորդ խորունք հավատով, արիական ոգով դառնաք մեկ բռունցք, մեկ միտք, մեկ կամք և ամեն ինչով աջակցել մեր բանակին և արցախահայությանը։ Մենք այստեղ ենք և գիտենք, որ մեր մեջքի ետևում Մայր Հայաստանն է, և մենք մասիս սարի պես պիտի լինենք կայուն և անսասան։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասվում է. Հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը բոլոր անհատ քաղաքացիներին և կազմակերպություններին խստորեն զգուշացնում է, որ այս օրերին անհրաժեշտ է լիովին բացառել ցանկացած տիպի և չափերի անօթաչու թռչող սարքերի օթային կիրառումը, որը կարող է տագնապային տպավորություն թողնել հանրության շրջանում։ Միաժամանակ հորդորում ենք մեր ազգաբնակչությանը անօթաչու թռչող սարքեր օգտագործող անձանց և կազմակերպությունների վերաբերյալ տեղեկություններ ունենալու դեպքում անհապաղ դիմել իրավապահ մարմիններին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը համոզիչ կերպով կոչ է անում ձեռնպահ մնալ առաջնագից մեկնող կամավորականներին և զորահավաքի մասնակիցներին տեղափոխող տրանսպորտային միջոցները տեսանկարահանելուց և այդ նյութերը համացանցում տեղադրելուց։ Չնայած Պաշտպանության նախարարության կողմից հնչեցված բազմաթիվ կոչերի, համացանցում տեսագրությունների լուսանկարներ շարունակվում են հայտնվել։ Առհասարակ մեդիագրագիտությունն ու անվտանգությունն անհրաժեշտ են բոլորին, իսկ հիմա ավելի քան երբևէ։ Երկիրը պատերազմի մեջ է և պետք է զերծ մնալ տեսա և լուսանկարահանումներից ու մասնավորապես այն առցանց տիրույթում տեղադրելուց։ Այդ կերպ թշնամու ճրաղացին ենք ջուր լցնում, դառնալով նրանց առցանց հետախույզները, փաստում են մեդիա փորձագետները։ Խնդիրն այն է, որ շատ շատերն են լուսանկարում, տարբեր նկարներ լինում և հակառակորդ կողմի մոտ, որ անընդհատ մոնիթորինգի է ենթարկում իրավիճակը սոցցանցերում, հնարավորություն է առաջանում վերցնել մի քանի տեղերից տարբեր լուսանկարներ, դրանք համադրել և դրա արդյունքում իր մոտ տեսնի շատ լավ պատկեր, օրինակի համար, թե հայաստանյան հակաօդային պաշտպանության այս ինչ կայանքը որտեղ է գտնվում։ Հաստացի մենք տենց անում ենք այն, ինչ որ սովորաբար մինչև ինտերնետը, TikTok-ը ու Facebook-ը փորձվում էր արվել հետախուզության միջոցներով։ Պետք չէ նկարահանել ոչինչ, ցանկացած նմանատիպ քայլ օգնում է թշնամուն կողմնորոշվել ու թիրախավորել հայկական տարածքներն ու
ռազմական նշանակության կետերը։ Ամեն դեպքում պետք է պահել զսպվածությունն ու հավասարակշռվածությունը, չտեղադրել ու հրապարակել որևէ տեսակի ոչ պաշտոնական ինֆորմացիա կապված ներկայիս վիճակի հետ, չմեկնաբանել հակառակորդի առցանց ֆոտո-վիդեո հրապարակումներն ու չօգտագործել լատինատար կամ ռուսերեն տառերով գրվող հայտնի վիրավորական բառը։ Այս կերպ դուք վտանգում եք ձեր էջերն ու անգամ եթե ունեք կարևոր ինֆորմացիա, որը փակ հաղորդագրությունների տիրույթում է ու հրապարակված չէ Facebook-ում, կարող է կոտրվել ու աշխատել իննպաստ թշնամական քարոշչա մեքենայի։ Լրացները իհարկե ավելի վտանգավոր են, թեկուզ այն տեսանկյունից, որ հետո եթե կոտրեցին մարդու հաշիվը, օրինակ Facebook-ի Messenger-ում, կկարողանան նախկին գրածները տեսնել։ Միշտ ապեք, եթե ինչ-որ մի բան եք տեսնում, որ չափից դուրս սարսափելի է, կամ մի բանկ տեսնում, որ չափիշտուս ուրախացնող է, հա, երկու դեպքում էլ կասկած պիտի լինի, որտեվ եթե մի բան ինչ-որ անմիջապես ստեղծված է ձեզ տրդելու, որ դա տարածեք, շեր անեք, ինչ-որ դրա վրա ինչ-որ մի բան անեք, դա գուցե պիտի կասկածի տեղիք տա։ Այս օրերին SIM քարտերից օգտվելը եւս վտանգված է ու հասանելի։ Այնինչ գրում կամ խոսում եք զանգի միջոցով, կարող եք ախնազերծվել թշնամու կողմից։ Փոխարինող հավելվածներ կան, որոնք փոքր շատ է վստահելի են։ Երևի թե ամենադավերից դա սիգնալն է, որը քիչ է օգտագործվում, Telegram-ը, ձայնայինը, իսկ եթե գրվում եք, ապա այնտեղ կա secret chat, ռուսերեն secret chat տակած։ WhatsApp-ը նույնպես շատ ավելի անվտանգ է, քան բաց խոսալը, Facebook-ի, Messenger-ի ձայնային, ոչ թե ձայնային հաղորդագրություններ, այլ հենց ձայնով զանգը, նույնպես բավականին պաշտպանված է։ Ցանկացած դեպքում պետք է հիշել ավելորդ հարցն ու փոխանցվող կարևոր ինֆորմացիան, հստակ տեղորոշում է տալիս թշնամուն ու վտանգում ազգային անվտանգությունը։ Հրաչ Սահակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Ադրբեջանի սանձազերծած պատերազմը ծանր, բայց հերոսական փորձություն է։ Ոգու փորձություն մեր հայրենիքի ու ժողովրդի համար, բոլորիս համար, մեծ ու փոքրի, տղամարդու եւ կնոջ, Հայաստանի եւ Արցախի քաղաքացու թե Սփյուռքահայի համար։ Արցախի սահմանի ողջ երկարությամբ ու Հայաստանի Հանրապետության սահմանային գոտիներում ահեղ մարտեր են։ Ազգը բանակ դարձած ոտքի է կանգնել պաշտպանելու մեր հայրերի ու պապերի արյան գնով պահած հող հայրենին։ Հայրենի հողի վրա ազատ, անկախ, արժանապատիվ ապրելու և արարելու իրավունքը։ Հայրենական պատերազմ է, ու ռազմաճակատ են մեկնում բոլորը։ Երբ վտանգ է սպառնում երկրի սահմաններին, ոստիկանը զինվոր է։ Այդպես էր Արցախյան ազատամարտին, ապրիլյան պատերազմին, այդպես է նաև այսօր։ Հայրենիքը բոլոր որդիներին կանչում է պաշտպանության։ Արցախում, Հայաստանում, ռազմաճակատի բոլոր տեղամասերում միասին ու միասնական են հաղթանակած մեր բանակի քաջարի զինվորները, լեգենդար սպաներն ու հրամանատարները, ոստիկանները, բժիշկները, կամավորականները, բոլորը մեկ ու ազգ բանակ դարձած, և հաղթելու ենք, որովհետև իրականում թշնամին նույն թշնամին է, որ մեր առաջ փախչում էր, և մենք էլ նույն մենք ենք, նույնն է, որ ջախջախվեց 90-ականներին, ջախջախվեց 2016-ին, և այս անգամ էլ ջախջախվելու է։ Հաղթել ենք, հաղթում ենք, հաղթելու ենք, միշտ։2020 թվականի հոկտեմբերի 2-ից ժամը 14-ից M12 միջպետական Մայրուղու սահմանային հատվածում կտեղակայվեն շարժական անցակետեր։ Միաժամանակ կարգելվի Հայաստանի Հանրապետությունից դեպի Արցախ անձանց և տրանսպորտային միջոցների ելքը, բացառությամբ պաշտպանության բանակի և Արցախի կառավարության կարիքների համար իրականացվող փոխադրումների, ինչպես և Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից տրված թույլտվության հիման վրա առանձին դեպքերի, մասնավորապես արարողակարգի մասին
Հայաստանի Հանրապետության օրենքի 10-րդ հոդվածի առաջին կետով սահմանված բարձրաստիճան պաշտոնատար անձինք, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության անձնակազմ և տրանսպորտային միջոցներ, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության անձնակազմ և տրանսպորտային միջոցներ, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն, Հայաստանի Հանրապետության ոստիկանություն, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն, Արցախի կառավարության ներկայացուցիչներ և տրանսպորտային միջոցներ։ Պետական գերատեսչությունների դեպքում վարչապետի աշխատակազմի կողմից տրված թույլտվության, ֆիզիկական և իրավաբանական անձանց դեպքում Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից տրված թույլտվության պայմանով։ Այս պատերազմում մեր նպատակը բացառապես հաղթանակն է։ Նիկոլ Փաշինյանն ուղերձով դիմել է ժողովրդին։ Մեր զինվորականների վկայությամբ, բացի ադրբեջանական բանակի ստորաբաժանումներից, գրոհներին ներգրավված են սիրիացի վարձկաններ ու ահաբեկիչներ, թուրքական բանակի հատուկ ջոկատայիններ։ Մեր տեղեկություններով թուրքական բանակի շուրջ 150 բարձրաստիճան զինվորականներ գտնվում են Ադրբեջանի զինված ուժերի տարբեր օղակների հրամանատարական կետերում և ղեկավարում են ռազմական գործողությունները։ Այս նկարագրությունն ինքնին պիտի վկայի, թե ինչպիսի ծանր մարտեր են տեղի ունենում առաջնագծում։ Արդեն մեկ շաբաթ Արցախի պաշտպանության բանակը մեր կամավորական ջոկատները կենաց և մահու կռիվ են տալիս Արցախի սրբազան հողի վրա։ Մենք ապրում ենք մեր հազարամյա պատմության թերևս ամենավճռորոշ փուլում։ Ադրբեջանա-թուրքական հրոսակախմբերը միայն ռազմական կամ ռազմաքաղաքական հարց լուծելու նպատակ չէ, որ հետապնդում են։ Նրանք միայն Ղարաբաղի կամ Ղարաբաղի հարցի ետևից չէ, որ եկել են։ Նրանք չեն եկել միայն տարածքներ, գյուղեր կամ քաղաքներ գրավելու նպատակով։ Նրանց նպատակը հայությունն է։ Նրանց նպատակը հայոց ցեղասպանության, իրենց քաղաքականության շարունակությունն է։ Եվ նրանք խնդիր են դրել հայոց ցեղասպանությունը շարունակելու այսօր։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, և մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, և այդ նպատակի անունն է հաղթանակ, այդ նպատակի անունն է հաղթանակ, և մեզնից յուրաքանչյուրը ամեն վարկյան պիտի պատրաստ լինի գտնվել այդ հաղթանակի առաջնագծում, ու մենք կհաղթենք։